ինչի Լևոն Տեր-Պետրոսյանին չդատեցիք, երբ որ դուք եկաք իշխանության։ Այն ժամանակ մոտեցումս հետևյալն էր. նայենք առաջ, պրոբլեմները բազմաթիվ են, չփորձենք սենց նախկինների դատելով, նախկինների հետևից ընկնելով ամբողջ օրակարգը ձևավորել դրա շուրջ։ Որովհետև իսկապես, եթե հիշում եք, 97-8 թվականները Հայաստանի բյուջեն եղել է ընդամենը 300 միլիոն դոլար։ Երևանում 3 փողոց էր լուսավորված, բենզինն էլ ծախում էին, չէ, 3, ինչ որ երկու փողոց էլ կար, բենզինն էլ բանը էս, կանիստրով ծախում էին բանը, էդ էր։ Սաղ Երևան քաղաքում այն ժամանակ եղել է երկու հատ բանը, բենզազապրավկաներ երկու հատ էր։ Մեկը Գազանանոց էլ ճանապարհի վրա, մեկն էլ արդեն չեմ էլ հիշում որտեղ էր։ Հիմա ես այն ժամանակ այդ սաղ դարդերը թողած ընկնեմ, թե ինչ որ մարդ եմ դատում։ Հիմա Նիկոլ Փաշինյանը գնացել այդ ճանապարհով։ Չէ, ես համոզված եմ, մենք կթունավորեինք ուղղակի մթնոլորտը։ Եվ այն նպատակը, այն մարտահրավերները, որը իմ առջև այն ժամանակ կանգնած էր, հաստատ ես պետք է շեղվեի ամբողջությամբ այդ թեմաների մեջ։